Դե ինչ չեք կորցրել, ոնց ասեմ։ Դե որստեղ եք արդեն կորցրել եք։ Դե ոգից ես ամեն ինչն եմ ազդում, այլ թե կուզ ենց ես պատել։ Ոնց կել մի մարդ է պատկերացրեք այն էստեղ տարիներով, ինչ այս ասենք գրադարան կա, սոցիալ հոգեբանները ապրանքներ ակալ ենք, շատ գոհ ենք, օգնում են, ձեռան հարցում, բոլորից էլ ասենք անում, բայց դե ինչ որ ասենք մնա, ոնց էլ չլնի, էլի ասենք այդ նեղությունը դու զգացվում ես, էլի զգում ես նեղությունը, թե կուզ մի հատ ասենք, որ տուն ես խոսում, երեխո հետ ես խոսում, արդեն դու դա մեծ ինձ կորուստ է։ Լավ են եք սովորել, որ խոսքի օրինակ ասենք, չփոթվենք էլի, դեմա բոլորս են շփոթվում, մենք նորից անգնում ենք, նորից չենք մենք ստեղ, էլ ասենք այդ դեռ զգույշ մնանք մի քիչ։ Դատվածությունս առաջինն է, կալանքի մեջ եմ 2019 թվականից, դատապարտել են 4 տարի, որի 2 տարից ավել նստած են, սպասում եմ Վաղարյան Գետին։ ՀԱ 1967 թվականից ծնված եմ, 54 տարեկան եմ ներկապում, Դե աշխատում եմ հիմնարկեի տնտեսմասում, աշխատան ձենց ճաշ բաժանել նա, ասենք հանձմունքը բաժանել էլ տենց էլ խառը գործը տնտեսմասի ինչ-որ ասենք նախատեսված է այդ գործերով։ Դե աշխատանքից բացել գրադարան կա, նենց ասենք ինչ-որ նախատեսված ավարենքի սահմաններում, շաշկի, շախմատ, մեկ-մեկ դոմինո ուտենց։ Դե ոնց էլ անում ես էլի զգացնել ա տալիս, կարոտը, դե կարոտում եք էլի շատ ենք կարոտում դրսին, բանիքին, երեխաներին, ոնց։ Ես հիմնական խոսեմ երեխաներիս հետ, ունեմ անչափահաս տղա, սպասում են, ես էլ շտապույտ ուզում եմ ասենք ուղղված աշխատանքի բանով ուղղենք, ազատվենք գնանք մեր ընտանիքներ։ Կործրած ընեց ասենք դեք, որ շատ ասենք մեզ շատ բան ենք կործրել, շատ բան ենք, ու պետ չի դենց ասենք, ոնց ասեմ նոր կործրած, դենց մեկը որ ասենք տարիքը գնում աժամանակները, ելնելով հանգամակներից որ ասենք երեխայա մեծանում ա։ Ազատ արձակվելուց ես հիմնական առաջնահերթ ես կնախընտրեի իմ գործս, ես ինքս ծառայող եմ եղել, պատերազմի մասնակից ծառայող, եթե չդառնա էլի ասենք տնտեսությունն ա, տունն ա, երեխա, տնցել է։
տեսակցությունը լինում է, մնացելիք տեսակցություն։ Կա, ասենք, հեռախոսակապ, զանգ, տեսազանգ, տեսակցություններ։ Լինում են, գնում ենք, օգտվում ենք, ահագին տարբերություն ունեց։ Մի քիչ խիղճը հանգստանում էլ, մենք ասենք, մի ակնթարթ կարոտը դառնում ես։